Ողջույն Factor TV հյուրը սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Համբիկ Սարաֆյանն է, բարձես պարոն Սարաֆյան։ Այսօր հանդիպել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, նա բարձր է գնահատել ձեր կուսակցության կառավարության երկխոսությունը, իսկ դուք ասել եք, որ ՍԴԿ-ն կիսում է Հայաստանի կառավարության խաղաղության օրակարգը մարտահրավերները հաղթահարելուն միտված քայլերը, արտաքին քաղաքականությունը, այդ ինչին եք աջակցում այդքան քարկոծված քաղաքականությանը, դուք աջակցում եք փաստորեն։ Այո, աջակցում ենք, եւ դա մենք եւ հրապարակային ենք այդ մասին արտահայտվել, եւ այսօր նաեւ վարչապետի հետ կիսվեցինք, որովհետեւ մենք այլընտրանք, որպես այդպեսին ղելամիտ այլընտրանք չենք տեսնում, ու այլընտրանքի բացակայության պայմաններում երևակայական ու երևակայածին գաղափարներով փորձել իրականություն ստեղծել հնարավոր չի, եւ նաեւ չի կարելի այս հանգրվանին, որովհետեւ մենք արդեն սխալվելու տեղ վաղուց չունենք, իսկ հիմա առավել եւս չունենք, այսինքն պետք է շատ պրագմատիկ, շատ այսպես դեպքերի եւ իրավիճակների հետ համահունչ քաղաքականություն վարել, այլ ոչ թե երազներ հետապնդել, ու այդ երազները հետապնդելու ճանապարհին վտանգել Հայաստանի ինքնիշխանությունը եւ պետականությունը։ Իսկ ինչ է անում Փաշինյանի կառավարությունը, որ աջակցում է, եթե լսենք օրինակ փողոցի ուժերին, փողոցի ինդիմությանը, որոշ եկեղեցականների հողեր է հանձնում, ուրանում է մեր ազգային արժեքները, հարվածում է մեր սրբություններին, թուրքացնում է Հայաստանը, պրոթուրքական քաղաքականություն է վարում, որովհետեւ մեր տիրույթում շատ ընդունված է եղել հակաթուրքական քաղաքականություն վարել, Փաշինյանը կարծես դրանից հրաժարվել է գոնե հռետորաբանության մակարդակում, հիմա դուք աջակցում եք դրան։ Նախ ասեմ, որ շատ հստակ պետք է զանազանել ազգայինը պետական քաղաքականությունից, շատ հստակ, եւ այն քաղաքականությունը, որ ինքն է վարում, այնպես չէ, որ նորություն է, փորձ եղել է նաեւ նախկին իշխանությունների ժամանակ, նաեւ Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ, ինչու՞ չէ նաեւ Քոչարյանի իշխանության ժամանակ, այսինքն երկխոսության փորձեր եղել են, ուղղակի միշտ խանգարել է, երբ որ բնութագրումը եւ ձևակերպում եղել է հայ-թրքական հարաբերություններ, դա ամբողջապես ամբողջական փաթեթը հստակ է, որ որևէ հայի համար անմիջականորեն ընդունելի չի, նաեւ մեր ուրեմն պատմական իրականություններից ելնելով, սակայն Հայաստան-Թուրքիա հարաբերություններում կարգավորում մտցնելու անհրաժեշտությունը միանշանակ է, եւ ես չեմ պատկերացնում որևէ խելամիտ մարդ, որ դրա դեմ կլինի, որովհետև դեմ լինել նման բանին նշանակում է վտանգի դակ դնել Հայաստանի զարգացումը, ինքնիշխանությունը, եւ նաեւ ապագայի որևէ ինքնիշխան որոշումներ կայացնելու հնարավորությունը։ Պարոն Սարաֆյան, Թուրքիայի հետ հարաբերությունները ինչպիսին պետք է լինեն։ Մենք երբ որ Սփյուռքի տարբեր ներկայացուցիչները այս հարցը տալիս են, շատ քչերն են, որ այսպես հարաբերությունների կարգավորումը պատկերացնում են որպես երկու սովորական պետությունների միջև հարաբերություններ, դրանք շատ պատմական նարատիվների մեջ են տարվում, հայ-թուրքական հարաբերությունները, տեսեք ին բառապաշարում ես ասում եմ հայ-թուրքական, հա, միջդեռ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին է պետք խոսել, որովհետև հայ-թուրքական նաև Սփյուռքի հայերի եւ Թուրքիայի հարաբերություններն են։ Փաշինյանի տեղը բավականին նեղ է խաղալու քաղաքականության, ինչ էլ անի, չանի, տեսեք, Արարատի թեմա է բացում, ինչ որ կերպ նաև երևի թե թուրքերն մեսի չղելով, որ մենք չունենք ձեր նկատմամբ ինչ որ պահանջներ եւ այլն, այստեղ մեղադրվում է բազմաթիվ մեղքերի մեջ, այդ դուք ինչպես եք տեսնում այդ, որովհետեւ շատ նուրբ թեմա է թուրքերի թեման, այո, չափից ավելի, եւ տեսեք, պարզ է, որ զգացական զուտ, զգացական ուրեմն մակարդակում եւ տեսակետից չեմ կարծում, որ կգտնվի որևէ հայ, որ հանգիստ կզգա այս իրավության հետ առնչվելուց, բայց նաև ժամանակն է հասնել, որ մենք կարողանանք նաև սկսել զարգացնել մեր մոտեցումները եւ ժամանակներին համահունչ մոտեցում ցուցաբերել։ Այստեղ Հայաստան-Թուրքիա հարաբերությունը այդ ձևակերպումը նաև անում ենք այդ ելման կետից, այսպես սկսած, որովհետեւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունը ընդհանրում է պետությունից պետություն հարաբերություն,
Եվ պարզ է, որպես սպիրկայ, մենք շատ հաճախ ենք այդ կրկնել, ասեն ենք, որ սպիրկայությունը բարոյական իրավունքը չունի թելադրելու Հայաստանի պետության իշխանության, թե ինչպիսի քաղաքականություն պիտի վարի հարևանների հետ, որովհետև միանշանակ Հայաստանի քաղաքացին է կրելու հետևանքները այդ ուրեմն քաղաքականության, եւ Հայաստանի քաղաքացին է, որ նա պիտի որոշի, թե ինչպիսի ղեկավարություն է ուզում, որ կարողանա իրականացնել այդ քաղաքականությունը։ Այսինքն, եթե Հայաստանի քաղաքացին դեմ է նման ձևակերպման, նման մոտեցման, ուրեմն իրավունք ունի իր քվեյով արտահայտելու իր մոտեցումը եւ նաեւ փոխելու, եթե նման առաջեշտություն կա։ Այստեղ սփյուռքայի կարծիքը, կարծում եմ, եւ նաեւ մոտեցումը էական չի այս փուլում։ Փոխադարձաբար մենք նաեւ ասել ենք, որ Հայաստանի իշխանությունը կամ կառավարությունն էլ իրավասությունը չունի հայ ցեղասպանության հարցի վերաբերյալ սփյուռքի անունից խոսելու։ Այսինքն դուք կոնկրետ սահմաններ եք դրել սփյուռքի հայերի առաջ Հայաստանի գործերին խառնվելու եւ Հայաստանի կառավարության առաջ սփյուռքի գործերին խառնվելու։ Այ ինչու է տարանջատման առաջեշտությունը առաջացավ։ Առաջեշտությունը շուտ շվահուց պետք է եղածնեն ու կա որովհետեւ արժեհամակարգը տարբեր է Հայաստանի քաղաքացին ինքնություն պահելու, ինքնության տեսակետից պատմական իրողությունների ուրեմն հետ առնչվելու, չփվելու խնդիր չունի։ Տեսեք, նույնիսկ այդ օրինակն եմ ես տվել, Հայաստանից արտագաղթող Հայաստանի քաղաքացիները գոնե այն սերունդը, որ կա արտագաղթել է, ասենք հայապահպանման խնդիրների հետ այն սրությամբ չի առնչվում եւ մեջը չունի այդ վախը, ինչ որ մենք ունենք ավանդական սպիրկը, որովհետեւ մենք ամեն օր ենք առնչվել այդ հարցի հետ։ Բայց Հայաստանի քաղաքացին ապրելով իր հայրենիքում երբեք հայոց լեզուն պահպանելու, հայ լինելու մասին նույնիսկ չի մտածել, որովհետև դա ինքնաբերաբար է ստացվել։ Իսկ մեր մոտ դա միշտ սուր դրված է եղել։ Ուրեմն նշանակում է, որ մոտեցումների տարբերություն կա։ Եվ նաև արժեհամակարգի, այսինքն հայեցի դաստիարակության եւ ընդհանրապես ազգային ոգով տոկորվելու խնդրի մեջ ցեղասպանություն կամ մեր անցյալը կամ մեր պատմությունը մեծ դեր է խաղացել եւ շարունակում է խաղալ։ Բայց նաեւ մենք նոր իրականության հետ ենք առնչվում։ Իսկ նոր իրականությունը այն է, որ այսօր հայրենիքի վտանգությունն է այսօր հարցականի տակ, ինքնիշխանությունն է հարցականի տակ, եւ այս պայմաններում հստակ է, որ առաջնահերթությունը միշտ պիտի տրվի Հայաստանին, եւ նաեւ կարելի է ասել, որ մոտեցման նաեւ փոփոխություն պետք է լինի մտածելակերպի, նաեւ սփյուռքում աստիճանաբար հասնելու այնտեղ, որ այո, գերադասվի առաջնահերթության առումով Հայաստանը որպես պետություն, եւ այդ կապը լինի ոչ թե անցյալի հետ ավելի շատ սփյուռքահայի, այլ լինի հայրենիքի հետ, այսինքն մանավանդ նոր սերնդի հետ կապված։ Այսինքն ես պարզ օրինակ բերեմ, ես շատ ենք հայմատում մեզ Իսրայելի հետ։ Իսրայելը հասել է այն տեղ ազգային իր մոտեցումներով, որ նույնիսկ ամերիկայի քաղաքացի երիտասարդ հրյան գնում է Իսրայել, ծառայում է բանակում ու վերադառնում է Ամերիկա կամ մնում է այնտեղ։ Հիմա սա արդեն գերագույն, այսպես մակարդակն է կարելի ասել։ Մենք այնտեղ հասնելու դեռ շատ ճանապարհ ունենք, բայց նաև ողջունելի պիտի լիներ հասնել այնտեղ։ Այսինքն այդ կապը անմիջական լիներ այնքան զորեղ, որ սփյուռքը փոխանակ մտածելու իր, ասենք, պապենական հայրենիքի մասին շատ ավելի շատ մտածի ներկա հայրենիքի մասին։ Տեսեք, ուղղակի այնտեղ ձևակերպումների խնդիր կար, բարապաշարի խնդիր կար, որ նաև թյուրընկալման ուրեմն դուր բացեց։ Երբ որ խոսում էր ներհայ նոր Հայաստանի եւ Կորսրալ հայրենիքի մասին, այսինքն այնտեղ կարելի է падգամը շատ ավելի ճիշտ ձևակերպել, հղկված ներկայացնել, բայց միտքը դրանից չի փոխվում, բովանդակությունը չի փոխվում, այսինքն պետք է այդ Հայաստան-Սփյուռք հարաբերություններում այդ հստակությունը լինի եւ նաեւ ակնկալությունների հստակությունը լինի, որպեսզի չխաչաձևեն իրար եւ նաեւ չխանգարեն իրար։ Ես երբեմն բոլորն էլ կարող են համացանցում հետևել սփյուռքի տարբեր գործիչների հարցազրույցներին, կոչերին, տեսակետներին Հայաստանի եւ Թուրքիայի, Հայաստանի եւ Ադրբեջանի այդ հարաբերությունների վերաբերյալ նկատել է բավական ռադիկալ մոտեցումներ, հա, սփյուռքի կողմից։ Օրինակ տարբեր ներկայացուցիչներ ամբողջ սփյուռքին ասել է սխալ է, որ
հայն չանենք ենթադրենք հիմա, եթե պատերազմով է պետք հարցեր լուծել, ուրեմն այդ ուղությամբ է պետք գնալ, ով խուսափում է պատերազմական լուծումներից, նա վախկոտ է, դավաճան է եւ այլն։ Նույն այս 4 գյուղերի թեմայով, հա, այ ինչով է դուք բացատրում, միջդեռ 44 օրյա պատերազմը այն մասին չէր, որ 10 միլիոն հայերը պատերազմեցին Ադրբեջանի հետ, հա, դա իրականում 3 միլիոն Հայաստանի, լավ, Սփյուռքից էլ կային ներկայացուցիչներ, բայց 10 միլիոն հայերի պատերազմ չէր։ Այսինքն մենք քաղաքական որոշումների կայացման մակարդակում կարող ենք ազդվել Սփյուռքի տարբեր հոսանքների ուժերի այսպես ճնշումներից, հա, բայց երբ որ գալիս է Հայաստանի սահմանները պաշտպանելու հարցը, մեկ էլ հասկանում ենք, որ այդ նույն թիկունքը ամբողջությամբ չկա, եկեք ճիշտ ասենք, հա, այ ինչպես անել, որ անկեղծ լինեն այդ հարաբերությունները։ Շատ բանալի բառ օգտագործեցիք, անկեղծությունը։ Դժբախտաբար Սփյուռքում նաև կա մտավախություն, նաև Սփյուռքում չէ, այստեղ էլ կա մտավախություն քաղաքական գործիչների պիտակավորվելու վտանգից կամ վախից, եւ նաև պատմության առաջ այսպես հայրենասերի դիտխոսից զրկվելու վտանգից ելնելով ասել այնպիսի բաներ, որ երբեմն նաև իրենք երևի չեն հավատում, որ իրատեսական են, բայց ասել հանուն պատմության, այսինքն այդ հայրենասիրական այսպես ոգեշնչող ելույթ ունենալ, որ բովանդակային առումով համահունչ չի ներկա իրավիճակին ու իրականության ներկա։ Այսինքն, ստացվում է, որ շատերը նախընտրում են երազը ներկայացնել որպես իրականություն, առանց մտածելու, որ երևի երազը պետք է համապատասխանեցվի գործող ներկայ իրականության, մեր տարածաշրջանային եւ ընդհանրապես համաշխարհային առումով, եւ չմտածենք եւ չշարունակենք մտածել, որ մենք ապրում ենք վակուումի մեջ։ Դժբախտաբար մեր մտածումը երկար տարիներ, եւ դա Սփյուռքում եւ նաեւ Հայաստանում եղել է այն մտածելակերպ, որ մենք ապրում ենք վակուումում, իսկ այդ վակուումում մենք կարող ենք ձևակերպել մեր ակնկալիքները, եւ սպասել, որ մեր ակնկալիքները պիտի իրականանան մեր մտածած ուրեմն սցենարով։ Ու երբ որ առերեսվել ենք առաջին անգամ լինելով, որտեղ առաջին Արցախյան պատերազմի ընթացքում դա չդեղի չունեցա, բարեբախտաբար, բայց ու մենք չկարողացանք երևի դասեր քաղել, որ դա ինչպես տեղ ունեցավ եւ ինչ համաշխարհային իրավիճակներ կան, եւ երբ հասավ 97-98 թվականը եւ Լևոն Տեր-Պետրոսյան այդ թեզերը ներկայացրեց եւ մերժվեցին այդ թեզերը նույն այսօրվա խոսույթով, ուրեմն եւ արդյունքը երբ որ տեսնում ենք ինչ եղավ, առնվազն մի քիչ տարագուսելի է մտածել, որ այդ նույն մարդիկ, ովքեր այդ նույն թեզերն էին առաջ քշում և որոնք նաև պատճառ դարձան Արցախի կորուստին, այսօր այդ նույն մարդիկ, այդ նույն ճանադրությամբ շարունակում են այդ նույն ուղեգծով առաջ գնալ։ Ինչ վերաբերում է Սփյուռքից հնչող ռազմատենչ հայտարարություններին, այդ մասին էլ նաև ասած, որ երբեք ընդունելի չի Սփյուռքայի կողմից, ում ես հաճախ եմ ասել այս խոսքը, միակ բանը, որ պիտի խանգարվի Սփյուռքայի համար, դա գիշերային երևի քունն է, որ եթե Հայաստանում իրավիճակը լավ չի, միայն դա, դրանից դուրս կրող բոլոր հետևանքները Հայաստանում տեղ ունեցող քաղաքական գործընթացների Հայաստանի քաղաքացին է, եւ այդ պատճառով էլ մենք մեզ վերապահում ենք որպես Սփյուռք, եւ պետք է լինենք միայն օժանդակող եւ արճակձողի դերում, այլ ոչ թե քաղաքականություն թելադրողի դերում։ Դա մեր իրավունքը չի, իրավունքը մենք ձերբերենք այն ատեն, երբ մենք կվերադառնանք, այսինքն վերամբողջ ընտանիքով կներգաղթենք, կգանք Հայաստան, կապրենք, ուրեմն մեր հայտարարությունների եւ մեր ցանկությունների պայքարը կտանենք, եւ նաեւ հետևանքները մենք կկրենք, այլ ոչ թե մենք կհայտարարենք, հետո ինչպես լինում է շատ հաճախ Սփյուռքում, ապրիլ 24-ին դուրս ենք գալիս ցույցերի, տարբեր նաեւ ժամանակներում ցույց ենք գալի դուրս ելի, բայց գիշերը վերադառնում ենք մենք մեր հանգիստները ապահով, որևէ վտանգի առաջ չենք կանգնում։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա շատ հստակ պետք է լինի, եւ հասկանում եմ նաեւ եւ տեսնում եմ, որ ժողովուրդը դիտակցում է դա, եւ այն մարդկանց, ովքեր այդպիսի ծայրահեղ ուրեմն մոտեցումներ են ուրեմն ցուցաբերում, կամ նույնիսկ հայտարարություններ անում կամ կեցվածներ ցուցաբերում, ասելով, որ պետք է արյան գնով նվաճենք մեր իրավունքները, այդ մարդկանց լուրջ չեն ընդունում, որովհետեւ նրանց ասածը պետք է նաեւ իրենց գործով եւ իրենց համոզմունքին համընկնի, այլ ոչ թե միայն խոսքով լինի։
դե արյան գնով, բայց ոչ իրենց արյան գնով։ Ոչ իրենց, իհարկե, իհարկե, դրա մասին է խոսքը։ Պարոն Սարաֆյան, իսկ ներքաղաքական իրադարձությունների վերաբերյալ ինչ կարող եք ասել, իհարկե մենք տեսնում ենք եկեղեցականների եւ խորհրդանական ընդդիմության տարբեր ներկայացուցիչների պայքարին, դրանց թափը համեմատելի չէ, ասենք մայիսի 9-ի հանրահավաքի հետ, այսպես թափի տարբերություններ կան ամեն դեպքում, սա ինչ պայքար է ձեր գնահատմամբ, հանուն ինչի է, ինչն է Փաշինյանը սխալանում, կամ ինչը կարող էր սխալ չանել, կար ավելի լավ տարբերակ, որ չգնացնա եւ այսպես դավաճանաբար հանձնեց մեր հողերը եւ այլն։ Այդ դուք ինչպես եք տեսնում այս ներքին պրոցեսները։ Մենք մեր հայտարարությունն ենք արել պաշտոնական եկեղեցու մասնակցության հետ կապված այս գործընթացներին եւ մենք մտահոգություն ենք հայտնել մեծ, որ հայ արքելական եկեղեցին որպես համահայկական համազգային ուրեմն հաստատություն նման իրավիճակի մեջ հայտնել, ներքաշվել է նման քաղաքական գործընթացի մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է նպատակներին, արդեն հստակ երևում էր, որ իշխանափոխության հերթական փորձ է, այլ ոչ ավելին, եւ խոսվում էր ատելության բացառման եւ խաղաղության եւ սիրո մասին, բայց դժբախտաբար այդ խոսույթի ընթացքում շատ նախադասությունների վերջում հնչում են այդ նույն ատելության եւ ուրեմն բռնությունների նույնիսկ այսպես կոչեր կամ խոսքեր։ Ինչ վերաբերում է տարբերակին, իհարկե մենք եթե ունենայինք նման տարբերակ, իհարկե այդ մասին կցանկանայինք լսել այս շարժման կամ ընդդիմության շարքերից նման տարբերակի մասին, եւ կար եթե նման իրավիճակ, ուրեմն ինչու՞ չէ, կա արդյոք որևէ հայ, որ չեր ուզենա լինի ավելի լավ տարբերակ։ Բայց մենք բոլորս հասկանում ենք եւ պիտի գիտակցենք, որ պարտությունը իր գինը ունի, ընդունենք կամ չընդունենք։ Ու այդ պարտության գինը մենք ստիպված մենք վճարում ենք եւ ունենք, հստակ է, որ ունենք վատ տարբերակներ, եւ այսօր մենք ստիպված ենք ունում, եւ մեր համար ամենաառավելագույնը, որ կարող ենք հասնել, այն է, որ այդ բոլոր վատ տարբերակներից մենք ամենաքիչ ցավոտ տարբերակը կարողանանք մեր ձերքում ունենալ։ Շատ լավ, տեսեք, դուք ասացիք պարտությունը իր գինը ունի, բայց մեր ընդդիմության խոսույթի հիմնական մեխը այն է, որ պարտվել է ոչ թե պետությունը իր ռեսուրսներով, իր բանակով, իր տնտեսությամբ, իր չդաշնակիցներով կամ դաշնակիցներով, այլ պարտվել է մի հոգի, Նիկոլ Փաշինյանը, այ երբ որ Իրանից ազատվենք, կգա ազգային եւ հայրենասիրական ուժերի իշխանություն, եւ Ադրբեջանը շանս չունի նրա հետ այսպես հաշվի չնստելու, դրան կգումարեն նաեւ Ռուսաստանի հետ դաշինքը։ Ռուսաստանին կվերադարձնենք հայ-ադրբեջանական բանակցային պրոցես եւ ամեն ինչ լավ կլինի, եթե շատ սեղմ այսպես բացատրեմ, դուք ինչպես եք վերաբերվում անձի պարտության եւ ոչ պետության պարտության թեզին։ Ես կարող եմ ասել, որ դա նաեւ մեր ամենավատ մտածելակերպի դրսևորումներից մեկն է, երբ մենք չենք ընդունում մեր պարտությունը եւ նույնիսկ փորձում ենք եւ փորձեցինք առաջին իսկ օրվանից բեղադրել ուրիշներին եւ չընդունել մեր, այսինքն այդ մտածելակերպը թույլ է տալիս մեզ անել բոլորովին սխալ եզրահանգումներ եւ չսովորել դասեր եւ կրկնել նույն սխալները, որ մենք կրկնել ենք նախկինում, եւ ասել, որ մի հոգու պարտությունն է, պարզ է, այնքան անհեթեթ է հնչում, եւ նաեւ կարծում եմ Հայաստանի ժողովուրդը դրա պատասխանը 2021-ին տվեց, այս իշխանությունը գտնվում էր իր ամենախոցելի վիճակում 2021-ին, եւ հակառակ այդ իրավիճակին Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին իր ընտրությունը կատարեց, ուրեմն դա պիտի լիներ առաջին նշանը։ Իսկ դրանից հետո ինչ իրավիճակ է այսպես փոխվել, բացի հետևողականորեն հնչող ամենաէսպես սարսափելի սցենարներին, որոնք ներկայացվում են, որոնց մեջ մտնում էր Սյունիքի կորուստը, որոնց մեջ մտնում էր Միջանցկի պարտադրված ուրեմն տրամադրումը, եւ այլն եւ այլն։ Տեսեք, մենք պիտի հասկանանք եւ ընդունենք, որ մենք առնչում ենք համաշխարհային նոր իրավիճակների հետ, 22 թվականը ջրաբաժանն էր նաեւ, ռուս-ուկրաինական պատերազմը, այդ ամբողջ համակարգի վերադասավորման,
Եվ այդ իրականությունները, եթե մենք հաշվի չենք առնում, ու դեռ մնում ենք, շարունակում ենք մանիպուլատիվ, այսպես էժան քաղաքական որակումներ անելով փորձել հարցերը լուծել, մենք գնալու ենք ու կրկնելու ենք նույն սխալները եւ հաջորդ արհավիքն է գալու։ Եթե նման մտածելակերպով մարդիկ, եթե երբեք կարողանան, երբեւե կարողանան իշխանության գալ, որովհետեւ շատ հստակ է, որ այսօր գետնի վրա իրականությունը ինչ է, եւ իրականությունը այն է, որ մեզ համար գոնե ամենակարևոր հանգամանքային է, որ այսօր ստեղծած այս իրականության մեջ, երբ նաև արևմուտքը մեր նկատմամբ ցուցաբերում է հետաքրքրություն, եւ մենք ունենք սուբյեկտյունալության այսպես մի բարձրացած իրականություն, պետք է կարողանանք օգտվել այդ իրավիճակից եւ դժգամ Ադրբեջանին, եւ սա հստակ մեզ համար պետք է լինի, որ Ադրբեջանը երբեք բարի ցանկություններով չի մասնակցելու եւ փորձելու է արավելագույնը կորզել Հայաստանից եւ ճնշել, եւ նաեւ քաղաքական մեր ներքին նարատիվը նաեւ նույնիսկ ձևավորել իրենց, այսպես նույնիսկ կարելի ասել անգլերեն բառն օգտագործել, տրոլ անող ելույթներով, որ Ադրբեջանի նախագահն էլ ունենում այդպիսի ելույթներ, մնացյալ քաղաքական գործիչները, իսկ մենք փոխանակ դրանց վերաբերվելու այդ մակարդակի վրա չափից ավելի լուրջ ընդունելով բերում ենք ներ ներքին քաղաքական, ուրեմն խոսույթի որպես մաս, եւ քննարկում ենք նրանց ասացները եւ նրանց նպատակավորում դավական քաղաքմետ եւ այլն։ Այո, եւ իրենց նպատակները իրականացնում, այսինքն իրենք շատ աժան կերպով փոխանակ միլիոնավոր դոլարներ ծախսելու, որ ներքին մեր անդորը խանգարեն, մի երկու բառ ասելով կարողանում են այդ նպատակին հասնել առանց ավելոր ջանքի։ Սա այս է, որ մենք հետևողական օրը նաեւ որպես կուսակցություն 2020-ի պատերազմի ավարտից հետո, համաձայնագրի ստորագրումից հետո սա ենք շեշտել շատ, ասելով, որ ներ ներքին տարակարծությունները, իշխանության կառավարության արդյունավետ աշխատանքը գնահատելը կամ չգնահատելը, համաձայն լինելը կամ չլինելը, կարող ենք շատ հարցերում համաձայն չլինել, բայց այսօր կա արտաքին վտանգ, ուրեմն այդ արտաքին վտանգը դիմագրավելու համար համագործակցություն է պետք, մի կողմ է պետք թողնել ամեն ինչ, եւ իսկապես եթե մենք բոլոր, ես որևէ մեկին չեմ համարի դավաճան, որևէ մեկին չեմ ուզենա դիտակավորել, եւ մենք չենք կարող իրար հետ այսպես շարունակել։ Ընդհակառակը պիտի լինի այդ գոնե այդ վտանգի նվազեցումը, եւ մենք կարողանանք ունենալ, եւ հետո թող արդեն ներքին խնդիրները վերաբերյալ ամեն մեկ իր ասելիքը ասի, եւ Հայաստանի քաղաքացին թող որոշի, թե ով է ճիշտ եւ ով է սխալ։ Շատ լավ, իհարկե ձեր լավատեսությունը անձամբ ես չեմ կիսում, ձեր քաղաքական համերաշխության, թե ձեր ուղերձը շատ լավն էր, որ եկեք ամեն դեպքում ինչ-որ կետեր գտնել գործակցելու, բայց թույլ տվեք ես իմ վատատեսությամբ այդտեղ մնամ, բայց ամեն դեպքում լավատեսության շանսեր եւ հեռանկարներ կան Միացյալ Նահանգների, Եվրամիության, Ֆրանսիայի հետ գործակցության առումով, եւ եկեք ֆիքսենք, որ Հայաստանը մենակ չէ որպես պետություն, իր անվտանգային բազմաթիվ խնդիրները կարողացել է ինչ որ իմաստով կառավարել, չեզոքացնել, այո, նաեւ անհաջողություններ ունենալ, բայց կառավարել, չեզոքացնել շատ պարագաներում, նույն Միացյալ Նահանգների աջակցությամբ, Եվրամիության, Ֆրանսիայի, այսինքն մենք ունենք խոսակիցներ, մենք ունենք ընդհանուր արժեքներ կիսող երկրներ, որոնք պատրաստ են աջակցել Հայաստանի Հանրապետությանը, նույն Միացյալ Նահանգները, խորհրդականները, նաև այսպես ուղարկում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն, հայկական զինված ուժերի այսպես ձևաչափը ռուսականից ամերիկյանի փոխանելու, սա այն փոքրիկ այսպես արդյունքներից է, որ մենք կարող ենք նշել գործակցության, Եվրամիության, անդամակցության հեռանկար կարող է ունենալ այս պետություն, եթե ժողովուրդը այդպիսի որոշում կայացնի։ Այդ դուք ինչպես եք տեսնում, պարոն Սարաֆյան, հատկապես որ Միացյալ Նահանգներում եք բնակվում, նրանք ինչպես են դիտարկում Հայաստանի Հանրապետությանը, արդյոք հավասար գործընկեր, արդյոք կարող են աջակցել մեզ զարգանալու, նաև կարողություններ ձեռք բերելու, գիտելիքներ, եկեք խոստովանենք, որ շատ հարցերում մենք անգրագետ ենք, հա, դա էլ կա, եւ այն պետությունները, որ հաջողություններ են ունեցել, կարող են մեզ աջակցել այդ կարողությունների ձեռք բերման։ Այդ դուք ինչպես եք տեսնում Հայաստանը մոտ գործակցության հեռանկարը։ Ես տեսնում եմ, դրա համար էլ մենք, երբ որ նշեցի, որ դուք կարդացիք, որ մենք ասում ենք արտաքին քաղաքականության հետ համաձայն ենք, այդ առումով ենք համաձայն, այսինքն պիտի լինի անպայման այդ համագործակցությունը, որովհետև իսկապես մենք արժեհամակարգ ունենք ստեղծած,
եւ նաեւ ես դա համարում եմ եւ մենք համարում ենք մի այնպիսի ձեռքբերում որ ամեն գնով պետք է պաշտպանել, այսինքն ժողովրդավարության այն ճանապարհը որ Հայաստանը ընտրել է պետք է միանշանակ պահպանվի հիմա այդ արժի համակարգից ելնելով է նաեւ հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ որոշ մասով ոչ ամբողջովին բայց անպայման մեծ դեր է խաղում Հայաստանի այսօրվա ժողովրդավար ընթացքը եւ պետք չի հերուն նայել ահա տեսնենք թե ինչ է տեղի ունենում Վրաստանում հասկանալու որ ինչպես արևմուտ կարձագանքում ժողովրդավարական ուրեմն արժեքներից մի քայլ հետ ընթացում որ տեղի ունենում այսօր եւ ինչ ազդեցություն է ունենում արևմուտքի կողմից միանշանակ է որ մեր համար այսօր ուզենք կամ չուզենք անվտանգային միակ ես չափի մասին չի խոսքը բայց երաշխիքը այսօր գալիս է արևմուտքից գալիս է եվրոպայից եւ գալիս է ամերիկայից այսուշտ նաեւ ֆրանսան անցել է մի քայլ առաջ եւ արդեն ուղակի նաեւ ռազմական աջակցության եւ օգնության առումով իր դերն է խաղում եւ վերջի վերջո պետք է նաեւ մի բան նշել որ մի մեղադրանք է այսպես օթում հնչում որ Հայաստան Եվրոպային մերժել է, Ամերիկային մերժել է, գնացել է մենակ բանակցում է Ադրբեջանի հետ։ Ես կարծում եմ, որ դա էլ է աժան մանիպուլացիա, որովհետև եթե այդպես լիներ, երբեք մենք ապրիլի 19-ի համաձայնությունից հետո նույն օրվա մեջ չենք տեսնի բոլոր այդ երկրների շնորհավորական ուղերձները։ Շատ հստակ է, նրանք էլ են գիտակցում, որ որքան իրենք Չերևան հրապարակում այդ երկկողմ հարաբերություններում այդքան ավելի արդյունավետ կլինի, որովհետև նաև Ռուսաստանը վտանգված կամ արժանապատվության այսպես վիրավորանք կստացած գործ չի զգա։ Այդ պատճառով էլ այդ գիտեք մենք երբեմն շատ պարզ մարդկային հարաբերության մակարդակով ենք ամեն ինչ չափում եւ փորձում ամեն ինչ այսպես բացահայտ մեջտեղը խոսել։ Իհարկե այդպես չի կարելի, պետք չի այդպես լինի։ Ես տեսնում եմ հերանակար, նաև եւ կարծում եմ, որ պետք է այսպես շարունակվի եւ Հայաստանը բնական ընթացքով հասնի Եվրոպական միության անդամության բնական ընթացքով կարիքը չկա արագացնելու ուրեմն այն գործընթացները որոնք այսօր գետնի վրա տեղի են ունենում եւ մեզ երբեք պետք չեն ստեղծել այնպիսի վտանգներ որոնք մենք չենք կարող այսօր հաղթահարել մեր ուժերով անկառավարելի վտանգներ մեզ չեն դերդեցնում այո իրակ կարիքը չկա երկրորդ երբ որ մենք խոսում ենք ուրեմն արևմուտքի հետ հարաբերությունների մասին նաև պետք է հաշվի առնենք որ արևմուտքին պետք չէ մի երկիր միանա իրենց ուրեմն նաև երբ տնտեսապես եւ այլ առումներով կոտրված եւ վատ վիճակում գտնվող երկիր է մենք տեսնում ենք եվրոպայում այսօր ինչ է տեղի ունենում եւ կան երկրներ որոնք եվրոպական միությունները զղջում են որ դարձրեցին իրենց եվրոպական միության անդամ որտեղ բեր են դարձել։ Ուրեմն պարզ է նաև մենք դա պիտի նկատի ունենանք եւ նաև վստահ եմ իրենք դա նկատի ունենալով հասկացողությունը ըմբռնումով է մոտենում Հայաստանի ԵԱՏՄ-ի հետ իր հարաբերության առումով Ռուսաստանի հետ փոխհարաբերության առումով որովհետեւ հասկանալի իրենց որ եթե նրանք Հայաստանը նման կտրուկ քայլի դիմեց ով է վճարելու գինը Հայաստանն է վճարելու իսկ այդ վճարելու ժամանակ մենք երաշխիք ունենք որ արևմուտքը ասելու է մենք ամեն ինչով ձեզ ապահովում ենք եթե նման բան եղածներ ես այդ դեպքտան հասու չեմ բայց վստահ եմ եթե նման բան լիներ ուրեմն համապատասխան մոտեցում կտեսնեինք այսօրվա իշխանության կառավարության կողմից հստակ է որ դա այդպիսի բան գոյություն չունի եւ արևմուտքին նման իրավիճակ կա պետք չի բայց արևմուտքին պետք է մի գործընկեր որ լիարժեք կարող է այսինքն լինել ժողովրդավար մի երկիր որ կենսունակ երկիր է Եվ այդ կենսունակ երկիրը կարող է իրենց հետ հարաբերվել եւ նաեւ իրենց համար իրենք նախանցախնդիր են որ տարածքային ամբողջականության առումով Հայաստանին այդ առումով աջակցեն որովհետեւ նրանց համար անընդունելի է այդ արժի համակարգի համար անընդունելի է որևէ մեկ երկրի կողմից այլ երկրի ինքնիշխան տարածքի ուրեմն զավթումը եւ սա կարեւոր մի հարց է որ մեզ տալիս է հնարավորություն Ադրբեջանի հետ հարաբերվելուց այդ հարցը բարձրացնել եւ նաեւ ակնկալել որ արևմուտքը երբ եկավ այն պահը, որտեղ գալու է այդ պահը շուտով, երբ արդեն Ջերմուկի եւ այլ մնացյալ շրջանների այդ համանազատման աշխատանքներն են սկսելու, վստահ Ադրբեջանը փորձելու անել ամեն ինչ, որ մի քայլ նույնիսկ հետ չգնա, եւ այնտեղ է նաեւ կարիքը լինելու այդ ճնշման գործիքների Եվրոպայի եւ Ամերիկայի կողմից Ադրբեջանի նկատմամբ, որ նրանք արդեն իրենց ստանդարտ պարտավորությունները իրականացնեն ու նաեւ
խոստումները, որոնք իրենք տվել են, դեր կանգնեն իրենց այդ խոստումները։ Այո, որովհետև այդ ռիսկը կա, որ Ադրբեջանը կխափանի սահմանազատման գործընթացը այն տարածքներ, որտեղ ինքը պետք է դուրս գա, դուք Ջերմուկի, այո, այդ հատվածները նկատի ունեք, Սյունիք, Գեղարքունիք մարզային հատվածները։ Պարոն Սարաֆյան, ամփոփելով, մենք 33-ամյա անկախ պետություն լինելով շատ քիչ խաղաղ օրեր ենք ունեցել, հա, եւ այո, շատեր կարող են ասել, դե ասենք օրինակ 2009 թվականին չկար պատերազմ կամ 2015 թվականին չկար պատերազմ կամ 1997 կամ 2004, բայց այդ պատերազմը երևի թե բաշխված է եղել օրերի վրա եւ մենք մղել ենք այդ պատերազմը, հա, անընդհատ մենք խաղաղ պայմաններում զոհեր ենք ունեցել եւ դա կրել են այդ վիշտը, ծանր վիշտը, ընտանիքներ եւ պետության մակարդակում դա շատ չի երևացել եւ 20 թվականին ավելի կենտրոնացված երևաց, երբ որ պատերազմը պարտություն կրեցինք, այսինքն մենք չասեմ չգիտենք ինչ է խաղաղությունը, բայց մի տեսակ չենք հավատում, որ կարող է այդպիսի բան լինել։ Հայաստանյան հանրությունը ունի թերահավատություն։ Մեզ թվում է, որ մենք անընդհատ պատերազմական իրավիճակներում ենք գտնվելու այս շրջապատում։ Այդ դուք անկեղծորեն հավատում եք նման հեռանկարին, կան արդյոք փաստեր, հիմքեր պնդելու, որ կարող է նման հեռանկար սպասվել Հայաստանի Հանրապետության, իհարկե ժողովրդավարական զարգացում, արևմուտքի աջակցությամբ եւ այլն, դա մի կողմ դնենք, դա էլի սպասելիքի հարց է, բայց հարևանների հետ հարաբերությունների իմաստով։ Տեսեք, մենք մեր հայտարարության մեջ վերջին նշել ենք այն տողը, ասելու համար, որ խաղաղության նույնիսկ նվազագույն նշույլը նախընտրելի է հավանական պատերազմից։ Այսինքն, որևէ երաշխիք, որևէ երկիր չի կարող տալ, եւ գիտեք, շատ է հնչել նաեւ այդ հարցը, երևի լավ ասեցիք, հիշեցի, երբ որ ասում են, իսկ մենք երաշխիք ունենք, որ Ադրբեջանը չի արձակվելու։ Իհարկե չունենք, իսկ ով կարող է նման երաշխիք ունենալ։ Երաշխիք կա, որ Հյուսիսային Կորեան չի արձակվելու Հարավային Կորեայի վրա։ Երաշխիք կա, որ Ռուսաստանը չի շարունակելու մյուս երկրների վրա հարձակում գործել։ Ոչ մի երաշխիք չկա աշխարհում, որևէ երաշխիք չկա, բայց կան զսպիչ եւ ուրեմն նաեւ կանխարգելիչ միջոցներ, որոնք բոլոր երկրները ձեռք են առնում։ Եվ նման, այսինքն, Հարավային Կորեայի պարագային տեսնում ենք, որ կա բուֆերային զոն, կա ամերիկյան ներկայություն, կա հստակ այսպես զինվորական գերակայության ուրեմն պատկեր, որպեսզի նրանք նաեւ Հյուսիսային Կորեան ասենք նույնիսկ հնարավորությունը չտա մտածելու, հարցակում գործելու համար։ Եվ միևնույն ժամանակ հետաքրքիր կնա նաև, որ արևմուտքը նաև ինչ-որ չափով անողակերորեն օգնում է Հյուսիսային Կորեային մնալ գոնե այսպես բան վիճակում, որ չհասնեն մի այնպիսի ծայրահեղ ուրեմն բան վիճակի հուսադ, որ նման քայլի ակացախնդրության գնան։ Հիմա նույնն էլ մեր պարագայում պիտի լինի։ Խաղաղությունը իհարկե ամենացանկալի ուրեմն բանն է բոլորի համար։ Եվ այո, հերանակար տեսնում եմ, այո տեսնում եմ, որովհետև ամբողջ աշխարհում էլ նման իրավիճակներ եղել են։ Ուղղակի մեր մտածելակերպը նաև պետք փոխել, հավերժ թշնամիները, հավերժ բարեկամների այդ մտածելակերպից դուրս գալու, որովհետև Հայաստանը չի կարող զարգանալ, եթե իր հարևանների հետ հարաբերություններում նորմալ հարաբերություն չունի։ Իսկ այդ նորմալ հարաբերության մեջ մտնում է նաև մեր ակնկալությունները, պատկերացումների, ուրեմն մոտեցումների, այսպես վերա ուրեմն վերագնահատում, այսպես ասենք։ Այսինքն, եթե մենք համարելու ենք, որ Թուրքիան մեր հավերժ թշնամին է եւ Ադրբեջանն է հիմա մեր հավերժ թշնամին, եւ ասեմ մի բան, որ 20 թվականից առաջ մենք նման մտածելակերպ չունեինք, որովհետեւ մեր մոտ արհամարական մոտեցում էր Ադրբեջանի նկատմամբ, համարում ենք, որ մենք, քանի որ հաղթել էինք, գերակա դիրք ունենք, եւ նրանք ոչ ունակություն ունեն կրվելու, ոչ բանակ ունենալու, ոչ զարգանալու, միան պետրոդոլարներ ունեն եւ այսպես ուրեմն կոռուպցիայի մեջ տաթախված ղեկավարություն ունեն, այդ բոլորը լինելով հանդերձ տեսանք արդյունքը ինչ եղավ, եւ Թուրքիան համարել ենք մեր թշնամին, եւ այդ նարատիվը այնքան է զարգացած եղել, որ մենք հավերժ տեսել ենք Թուրքիան որպես թշնամի։ Եթե նման մտածելակերպ ունենանք, Հայաստան երկիրը, որ 4 կողմից շրջապատված է ուրեմն ցամաքով, հերանակար չի կարող ունենալ այդ Կովկասի վագր, ուրեմն այդ հեքիաթը մնաց հեքիաթ։ Իսրայելը Իսրայել լինելով, բոլոր իր հնարավորություններով, ունակություններով, ծովի ելք ունենալով նույնիսկ միջուկային զենքեր, հստակ երևում է, որ եթե նա արևանների հետ, արաբների հետ իր հարաբերությունները չկարողացավ կարգավորել,
չի կարող զարգանալու հերանկար ունենալ։ Եվ այն աջակցությունը, որ ստանում Ամերիկայից, նորից բավարար չի լինելու, ու սա նաև մեր համար պետք է լինի ուսանելի, հասկանալու համար, որ իրապաշտ մոտեցումը միան կարող է բերել խաղաղության, և ես հավատում եմ, որ այդ խաղաղությունը ճիշտ է հիմա խաբուսիկ երևում և շատ դժվար է երևում հերանկարի առումով, բայց մենք պիտի ձգտենք խաղաղության, իսկ եթե պատերազմ պարտադրվելու է մեզ, այսպես թե այս պարտադրվելու է, մենք պարտավոր ենք լինելու պատերազմել, բայց եթե ինչքան հերու է գնում պատերազմի հավանականությունը, ինչքան մենք ձերք ենք բերում այդ ծսպիչ միջոցները, հնարավորությունները, բանակի սպառազինության առումով, պատրաստվածության առումով, երկրի տնտեսական աճի առումով, հնարավորությունների ձերբերման առումով, այդքան խաղաղության հավանականությունը սկսում է մեծանալ, և նաև կարծում եմ, որ վերջի վերջո Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին այդ իրավունքը վաստակել է, և արժանի է խաղաղության, այլ ոչ թե հավերժ մնա այս մտածելակերպի մեջ, և լարված այսպես կյանքը կարողանա շարունակել, որովհետև ես հավատում եմ, հասկանում եմ նաև, որ ապագայի առումով հայ երիտասարդը, որ ընտանիք է կազմում այստեղ, այդ հերանեկարն էլ պիտի ունենա, չէ՞, որ ապրելու է խաղաղ բարգավաճող երկրում, այլ ոչ թե ապրելու է մի երկրում, որ հանկարծ կարող է այսպես իրավիճակ ստեղծվել և ստիպված լինի իր ընտանիքը հանել, տանել, դարտասահման տանել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Համբիկ Սարաֆյանին։